Հիմա հերթականությամբ կգանք գրատախտակի մոտ, կկարդանք պահանջը ու կկատարենք վարժություն։ Սկսում ենք Կարենից, արի կարենք, կարդա պահանջը, ես պատկերների, եստեղ տեսում ես երկու խումբ պատկերներ կան, ու կասես, որն է մեծ, որն է փոքր։ Եթե սա 6 հատ էր, սա 7 հատ էր, 7-ը մեծ էր, այստեղ մեծի նշանը ո՞ն էր, սա, ուրեմն պետք է այս նշանը լինել այստեղ, հիմա հաշվիր գորտերի քանակը ու հաշվիր 6, կառույցներինը 5, 6-ն է մեծ, թե 5-ը, մոտեցրեք հերթականությամբ, Սերգեյ, կարդապահանջ է Սերգեյ, պետք է գծերով գտորը մոտեցնեք մկնիկների, արև ջան, ինձ կասես խոզը քանի ոտք ունի, 4 ոտք, կիշկ ճուտիկը քանի ոտք ունի, 2, քանի խոզուկ ունեք, 3 խոզուկ, որոնցից ամեն մեկն ունի 4 ոտիկ, և ունեք քանի հատ ճուտիկ, 6 ճուտիկ, որոնք ունեք 2 ական ոտքի, իսկ ինչպես եղավ, որ խոզուկները քիչ էին, իսկ ճուտիկները շատ, բայց նրանց ոտքերը հավասար ստացվեցին։ Դրա համար ինչ նշան պետք է ընտրենք երեխաներ։